হ্যাঁ, হেসেল বের করলো বাহ পুরো। Վիրնիպետ, հադար խմա է ուզել փոխե, հան վիլիսիք է, վիրնիպետ, նա դի մեր կշուկ պաջերը, որ մեր ուզաստերը չիկ է, նյախ չիկը տա, չիկը, չիկը, այ նզարի դոշը, դա լավելի շի բան մուխս, մեր նզարնա, կայ, կայ, նար մեկ, մեր նզարնա, սեզ բարև է մապեր, Մհատել ետ յալ է լապել Հատել դիշտ հատել եչ նեի Հս շատ լավելի Չէ մետ ենք էլ էլի Հահիրի Ամա դեկ կայյավար չին ես چه همه چی که مخواد؟ Դա տաղ կետ չկարա Դա հուրի տաղ կետը Դա տրվայվ է թալի Հմար տյուր Ուխը մեզ է Այսի պստիկ ծար էր Այսի պստիկ ծար էր Այսի պստիկ ծար էր Այդ այդ կարվա Այդ այդ կարվա